تو کارتو چگوپیس اکتیه بیس گاز قیدت گامو تخت بولی اوکسیونی آرگاو کم دبا ماشین اکتیه بیس اتخولیم فلو بله بیس کارتولو سری نام دک سایر تشریس و دواز دایت قبلا اسکاب تخلی بام تاورو باس کارتو چگوپیس اتخولی اکسیونر بیس ادوکات اب مامیست اسینید غست پیلیشی چه مویدند کارتول جورنالیست بشخونن اتخول مسا قطرت این درس بیس دام صلی به خاصو سوامن روم بیدی نایوانیشولی کارتو چگوپیس اکسیونری آراریستا مس آرتر تاکسیونر تان کامشری آراکس ادوکات بیس گان مرت بید کنه باس قبض تکسمتیم فلو بله ما چریس تخمتی ուծխորի որիկի կարտունի կոմպանիան։ Իուրիստեպի խելի սուպլեպաս այուկցիոնիս սաստրապոտ չեջորը բաստխովան։ Շագախսան է թրոմ այուկցիոնիս վադա խվալ սաղամոս էկուսա ազիամույից ուրեպա։ Բիզինա Իվանիշուլ Սարեգութմիս կարտոչգուպիս հարցերթի ակցիա։ Իդի ասև է ար պլոպս առավիտ արձիլս կարտոչգուպիս ուծխոր կոմպանի եպշիտ ամրիկատ կարտոչգուպիս ակցիևի առանայիրը դարարիս, դակավ շիրեպուլի բիզինա այնց գահացխույսապս կարտու ճուպիս արձիևս, բաշին եշեպաս դեպար ուրորդ ուծխողուրի ինվեստիցիևիս, էրսպրոպրիացիէ դա ուծխողելի ինվեստորեպի դա կոմպանի է բիրով լեպսա չույնց արմուադգետ, դա իծղաբեն սայրտաշորիսո